Շնորհակալություն, անկախ փաստաթղթում ուրեմն իրավական բերված հիմնավորումների նկատմամբ իմ մոտեցմանը ես գտնում եմ, որ սա պատե առիթ է, որ այն ուժերը, որոնք հրապարակներում խոսում են Ալբանի իշխանապողության մասին, ցույց տան իրենց մոտեցումը, սա է քաղաքական մարմինը, որում նման հարցեր են։ Ես կողմ եմ քվեարկում, քանի որ գտնում եմ, որ յուրաքանչյուր պատգամավոր իրավունք ունի ցանկացած փաստաթուղթ առաջ քաշի, քննարկենք, կհամաձայնվենք, չենք համաձայնվի, քննարկումը ցույց կտա։ Բայց ամիսներ շարունակ փողոցներում ասել, պահանջում ենք Սերժ Սարգսյանի հրաժարականը, եւ այստեղ ասել, մենք գտնում ենք, որ բանա ժամանակավրեպը, մյուս ընտրություններին գնացեք, հետո ասեք իշխանապողություն ենք ուզում։ Ուրեմն ով, նրանք ովքեր գտնում են, որ իրավունք ունենք այս հարցը քննարկել, կոչ եմ անում կողմ քվեարկեն եւ իրենց բացասական տեսակետը հայտնեն։ Շնորհակալություն։